Mr. Line, Hum of Jur, Pat McCannagh Puritz. Խոսքի, մտքի, ազատության նկատմամբ բռնություն, ամբողջ պատասխանատվությունը այս իրավիճակի կրում են իշխանությունները, դուք ականատես տեղակ, թե ինչպես Նիկոլ Փաշինյանը հրահրեց իր ուղիղ հրահանգով սկսեց այս բռնությունները, որովհետև երբ պատգամավոր Տիգրան Աբրամյանը հարց հնչեցրեց, ասեց, որ անթույլատրելի է նման վարքագիծը պատգամավոր Աննա Մկրտչյանի նկատմամբ, Նիկոլ Փաշինյանը ասեց, որ ես կարծում եմ, որ դեռ շատ մեղմ են արձագանքել և պետք է ավելի կոպիտ արձագանք, և մեկ հրահանգով հարցակում սկսվեց մեր պատգամավորի նկատմամբ, մի աղջկա, մի երիտասարդ պատգամավորի, ով որևէ սխալ բան չէր ասել, հիմա կփորձեն շուռ տալ, կասեն, որ Աննա Մկրտչյանը վիրավորել է իրենց ղեկավարին, կամ Աննա Մկրտչյանը, իսկ իրանց համար պարզվում է ամենամեծ վիրավորանքը հենց այդ միանշանակ, իսկ կապիտուլյացիոն բնույթի փաստաթուղթ ստորագրող մարդը նոյեմբերին ինքնագողի, եթե կապիտուլյան չէ, այլ ինչ է, բայց ինչու է հենց Աննա Մկրտչյանը նման ելույթներ ունեն, միայն այդ ձեր ֆրակցիայից, որ նման որակում է խաղացել, գիտեք, յուրաքանչյուր պատգամավոր գործում է իր ոճով, յուրաքանչյուր պատգամավոր ունի իր պատկերացումները, Աննա Մկրտչյանը պատիվունեմ խմբակության պատգամավոր է, և Աննա Մկրտչյանը չի գործում անկախ, մենք ինչի մասին խոսել ենք, ինչ ասել ենք, բոլորը ուժի մեջ է, և որևէ բան չի փոխվել, Աննա Մկրտչյանը, ես չեմ համարում, որ կա պասիվություն, ես չեմ կարծում, որ կա պասիվություն, յուրաքանչյուրը խոսում է իր մասով, իր ոլորտով, բայց ամենակարևորը նաև, որ մեր դիրքորոշումներում որևէ բան չի փոխվել, այս իշխանությունները մեր երկիրը վերել են, հասցրել են պարտության, այս իշխանությունները տապալել են մեր երկրի անվտանգային համակարգը, այս իշխանությունները կոտրել են մեր ազգի հաղթանակած ոգին, և այս իշխանությունները ուշ թե շուտ պատասխան են տալու այդ ամենի համար, արդեն իսկ ազանգ է եղել ոստիկանություն, և ներկայացվել է հաղորդում հանցագործության մասին, ես կարծում եմ, ոստիկանությունը և քնչական մարմինները կիրականացնեն իրենց վերապահված լիազորությունները և կպաշտպանեն Սերժ Սարգսյանի հետ քննարկում է ազգային ժողովի իրավիճակը, արդյոք խորհուրդներ տալիս է ձեր խմբակցությանը։ Սերժ Սարգսյանը հանդիսանում է հանրապետական կուսակցության նախագահ, և հանրապետական կուսակցությունը մաս է կազմում պատիվ ունեմ խմբակցությանը։ Ուստի Սերժ Սարգսյանը, որպես այդ կուսակցության նախագահ, ներկայացնում է իր դիրքորոշումները և ասում է իր ասելիքները։ Հա Վարդանյան, դուք Սերժ Սարգսյանի հետ լավորներից Արմեն Խաչատրյանի քիչ առաջ ներագրողների հետ զրույցում հայտնեց, որ իշխանական պատգամավորները միջադեմ հետ կապված որևէ առաջություն չեն ունեցել, կողքի դիտողի վիճակում է եղել, դերսում իսկապես դրանք որևէ բանի չեն ասում։ Նրանք լկտի արտահայտությունները փորձում են ցույց տալ, որ իրենք են իրավիճակի տերը, իրենք են ոնց որ ամեն ինչ որոշում, և ուղղակի բիրտ ուժի ցուցադրում էր։ Ալես Սիմոնյանը Աննա Մկրտչյանին նախորդ անգամ հորդորում էր, ասում էր այլ բանով փորձեք աչքի ընկնել, անում էր որակումներ, որպեսզի հայտնի դառնաք, և այլ, ինչպես կմնա Աննա Մկրտչյանը հայտնի դառնալու որևէ կարիք չունի, Աննա Մկրտչյանը իր 2000 տարիքի հետ համեմատ շատ հայտնի է քաղաքական գործունեությամբ, իր սկզբունքայնությամբ, ուստի ես չեմ կարծում, որ Աննա Մկրտչյանը պետք է հայտնի դառնա այդ որակումներով, իսկ այդ որակումները հարգելի ժողովուրդ, որևէ բան մեր դիրքորոշման մեջ չի փոխվել, հասկանում եք, մենք ինչ ասել ենք այս ընթացքում, մենք շարունակում ենք նույնը պնդել, շնորհակալություն։